Հարգելի հետևորդներ, հիմա դուք տեսնում եք, թե ինչպես ենք մենք հիմա դիմավորելու այն կետը, որտեղ որ պետք է սկսվի հանրահավաքը, հիմա քիչ հետո մեկ երկու րոպեից հետո այստեղ հնչեց, որ պետք է մենք շարունակենք, ինչ? Այստեղ բնակ չեմ, բայց չեմ ապրում։ Ուրեմն մենք քիչ հետո մենք շարժենք այն կետը, որտեղ որ պետք է հանավակը սկսվի, դուք տեսնում եք, թե մեր հայ հայրենասերները, մեր հայ կական դրոշներով ինչպես են կանգնել ու սպասում են հերթական քայլերին և հերթական հրամանին։ Այստեղ լրատվական միջոցներն են հավաքված, որոնք որ պատրաստ են նկարահանումները սկսելու, իսկ այն կողմը դուք տեսնում եք, որ երկնքում երևում է այս նկարահանման ապարատը և այս ամբողջ տեսանույթերը երևի այսօր հայկական հեռուստաընկերություններով եթեր կարձակվի։ Իսկ այս ինչ որ դուք տեսնում եք ահա այն երաշխիքան ձայնը, որ դուք լսում եք, հիմա մենք պետք է ոտքով քայլարշավ կազմակերպենք ու հասնենք այնտեղ, և հիմնական հետաքրքրությունը լինելու այնտեղ, և տեսնենք, թե ինչ որոշումներ կկայացնեն ու ինչ ելույթներ կունենան մեր հանավակի կազմակերպիչները։ Դերազը այսքանը, մնանք և մեր հաջորդ եթերում կասենք այն, ինչ որ հնչեցվելու է։ Դերազը այսքանը։